այսօր վա մեր տեսանյութը նվիրված է լինելու ուրեմն երիտասարդ զույգերին, սիրահարված զույգերին եւ ավելի կոնկրետ ասած ինչպես գտնել իր երկրորդ կեսին։ Ուրեմն, նախ էլի անցնենք վեր մենտալիտետի։ Զգում եք, չէ՞, ամեն ինչ տանում է դեպի մենտալիտետ, իրական տենց էլ կա։ Վիճակագրության համաձայն Հայաստանում բաժանությունների թիվը, ապահարզանների վերջ տարիներին աճել է շատ։ Պատճառը նրանում է կրկին ազգային մենտալիտետն է, այսինքն մեր ազգային մենտալիտետում կա հետևյալ արտահայտությունները. Ժամանակը եկել է, ամուսնանամ, տանը չմնամ, եւ այլը եւ այլը, այսինքն նման արտահայտություններ, վախտը եկել է, ասում են։ Ու եթե առաջ մարդիկ ամուսնանում են ու զգում են, որ այն չի ու չեն բաժանվում, այսինքն վախտը մտածելակերպ այդպիսին է, օրինակ խորհրդային միությունում 90-ականներին, նույնիսկ 2000-ականներին, բայց հետո հիմա, քանի որ ավելի ազատ ժամանակն են, այսինքն մարդիկ կարող են ազատ ընտրություն կատարել, արդեն մարդիկ սկսել են շատ բաժանվել։ Նախ առաջինը, ինչպես իմանալ մարդը քոնն է թե չէ։ Նու չգիտեմ, նախ մարդը պետք է ամենակարևորը ճանաչի ինքն իրեն։ Հա։ Եթե չգիտեմ, ասես, նախ ինչպես իմանալ մարդը քոնն է թե չէ, չգիտեմ։ Ո՞վ է ստեց ասի։ Ինչի՞ ես ու չզգացի, որ տենց։ Եկել մոտաժ մար կկաչեմ կնայես, ստանդարտները սյուզիտ են շատ է։ Հա, մոսկվան չէ, Ռուսիան ամենամեծ բայակալքն է։ Ուրեմն, ինչպես իմանալ տվյալ մարդը քո մարդն է թե ոչ։ Նախ գաղտնիքը կայանում է նրանում, թե ինչքանով է մարդն ինքն իրեն ճանաչում։ Այսինքն, ինքնաճանաչողությունը շատ կարևոր է։ Սկսենք օրինակ տարական բաներից. Որ գույնն եմ ես սիրում, որ ֆիլմն եմ ես սիրում, տվյալ իրավիճակում ինչպես կվարվեի, որ միտքն եմ սիրում եւ այլը եւ այլը։ Այսինքն դա շատ կարևոր է, որ մարդը գիտի ինքը ինչ է սիրում, ինչ է ուզում, ինչ է իրան դուր գալիս։ Ես ինքս ինֆորմացիից ասեմ, ես շատ երկար եմ այդ ճանապարհը անցել, այդ ինքնաճանաչողության, ինքը բավական դժվար է, հոգնածնող, ստիպում է մտածել անդադ, դե բայց Աստված ուզեցել է, որ մենք մտածենք, դրա համար խորհուրդ եմ տալիս այս սկսել այդ ինքնաճանաչողությունը։ Երբ որ մարդ ինքն իրեն ճանաչում է, ինքը արդեն իմանում է ինչ տեսակ է իրան համապատասխանում։ Այսինքն սկզբում, երբ որ դու քեզ չես ճանաչում, ամեն ինչ սենց թվում է օթային, սենց եթերային, ռոմանտիկ եւ այլը եւ այլը, ես ինքս անցել եմ այդ շրջանները, ես գիտեմ։ Իմ մոտ սենց ասեմ, կոնկրետ եկեք իմ փորձից ասեմ, երբ որ ես աննային հանդիպեցի, ես արդեն գիտեի ես ինչ եմ ուզում, ու երբ որ ես երիտասարդ էի, ասեն 20, 18, ավելի երիտասարդ էի, ես ընգնում էի շատ երկրորդական բաների հետևից, օրինակ ասում էի, աչքերի գույնը էս լինի, էս ինչ տիպի արտաքին եմ, սի մազերը լինի ուղիղ երկար, չգիտեմ, այնտեղ այս ոճով հագնվի, այն ինչ, այն ինչ, սիրի օրինակ ռուսաց լեզուն, սիրի ռոք երաժշտություն, եւ այլը եւ այլը, բայց հետո այ արդեն մեծ տարիքում, երբ որ ես հիմա իրար կողք եմ դնում այդ երկուսը, ես ասում եի, ուզում եմ կյանքի ընկեր, ուզում եմ ընկեր, ում վրա կարողանամ հենվել, չզարմանաք, տղամարդիկ էլ կարիք ունեն մեկ-մեկ հենվել, միշտ կանայք են ասում, հենվեմ, այս տղամարդ լինի հենվեմ, բայց յուրաքանչյուր մարդ պահա գալի կյանքում կարիքավոր հենարանի, ու մեր կարողաս խոսել, կիսվել, ազատ լինել, լինել այնպիսին, ինչպիսին կաս, այ շատ կարևոր բան է, չխաղաս այդ մարդու մոտ, այդ մարդը պետք է քեզ ընդունի այնպիսին, ինչպիսին դու կաս,
թե մազերդ ինչ գույնա, աչքերդ ինչ գույնա, ինչ նախասիրություններ ունես, ինչ կազմվածք ունես, այդ սա երկրորդական է։ Եթե մարդը սիրում է այնպիսին, ինչպիսին կա, եթե կողակիցը լինի կինթե տղամարդ, կապ չունի, ամանչում է իր կողակցից, ինչ-ինչ պատճառներով, ասում է, նիհարի, էս ինչ արա, էն ինչ արա, էս մի բանը սենց մի արա, դա խոսում է երկու բանի մասին, նախ անիքնավստա մարդիկ են շրջապատի կարծիքով ապրում, այսինքն շրջապ վա ինչ կասի, վայ օրինակ էս գույնի շրտներ կսեց կինս, վայ բանկերն էս ինչ կասեն, դա անիքնավստահության ցուցանիշը, եթե մարդը իսկապես սիրում է, նա ուշադրություն չի դարձնի, այսինքն ինչ շրտներ, ինչ չգիտեմ ընդեղ, քանի կիլո է մարդը, կամ ինչ գույնի մազեր ունի մարդը, կամ սիրում է իր այսինչ սիրած բանը, թե չի սիրում, դրանք արդեն երկրորդական պլան են, այդ ոչ թե երկրորդական, այլ բաբշե չկան, գոյություն չունեն ընդհանրապես, այսինքն եթե ամուսինը կամ կինը սկսում է ասել, այս ինչը սենց հարա, այն ինչը նենց հարա, դեռ երկու պատճառ կա, կամ ձեր կողակիցը այնքան ինքնավստահ չի, այսինքն ինքնավստահության հետ ունի խնդիրներ ու ամանչում է ձեզանից, շրջապատի մոտ, բայց կարող է սիրում է ձեզ, այդ կապ չունենա, իսկ երկրորդ թե որ անդադ փորձում է ձեզ փոխել, նիհարի էս, որ կարող է մարդը զգացմունք չունի, որովհետև եթե մարդը սիրում է, ինչ չի կարող, մարդը նման բաների ուշադրություն դարձնել, ուղղակի չի տեսնում, ես ինքս փորձեց եմ ասում, այսինքն այդ իդեալական, այդ որ իրար հետ սենց, այդ որ նախասիրությունները համընկնի ձեր, ամեն ինչը համընկնի, այդպիսի բան չկա, ամեն մարդ տարբեր է, կարևորը մարդկանց կապողը մարդկային գծերն են, բարություն, վերլուծական այդ ունակություններ, օրինակ ես ու կինս էլ երկուսն էլ վերլուծող ենք, այսինքն սիրում ենք, նստենք, վերլուծենք, մտածենք, պատճառներ հասկանանք, այսինքն այդ մարդկային գծերն են կապում, այսինքն նույն է, որ ասում են, չէ, այդպես խոս կար, հիշում եմ, որ ասում են սիրահարվածները պետք է նայեն ոչ թե իրար, այլ նույն ուղղությամբ, այդ դրա մեջ շատ ճիշտ բան կա, որ անկեղծ ասեմ, այս տարիքում ուրիշ ձև եմ այդ խոսքերի իմաստը հասկանում, օրինակ որ երիտասարդները ավելի ռոմանտիկ են, վայ իմ սիրուն ասված, պետք է նայեն նույն ուղղությամբ, բայց հիմա եմ հասկանում, որ այո, նույն ուղղությամբ, ի՞նչ է դա նշանակում, այսինքն նույն պատկերացումները ունենան տարբեր երևույթների մասին, կենսական երևույթներ, օրինակ, որ ընտանիքում պետք է լինի վստահություն, ընտանիքում պետք է լինի հավատարմություն, որ գաղտնիքներ իրարից չունենան, բայց նաև չպետք է ամենտեղ իրար քիթը խոթեն երկուսները, իրար հեռախոսի մեջ քիթ խոթեն, իրար, չգիտեմ, դարակների մեջ քիթ խոթեն եւ այլը եւ այլը, այսինքն լինի վստահություն, այսինքն երկուսն էլ կողմնակից են, այո, որ ամեն մարդ պետք է ունենա իր անձնական տարածքը ինչ որ չափով, բայց դա չի նշանակում, որ այդ անձնական տարածքը դա ինչ-որ գաղտնիքներ են կամ ինչ-որ թաքուն բան, չէ, ուղղակի օրինակ մարդու նախասիրություններն է, ես ինչը սենց ուզեցի, ինչը, ես ինչ իմ համար գնեցի, այն ինչ արեցի, եւ այլը եւ այլ, այսինքն որ մարդը կարողանա այդ ազատությունը, այդ խեղտված վիճակը չլինի, այսինքն ազատ նաեւ, այսինքն համատեղ կյանքը չխեղտի մարդու, ու ինքը իրան չզգա կապված, բայց կնորից եմ կրկում, դա ընդհանրապես կապ չունի, ասենք, հավատարմության հետ, ընդհակառակը մարդիկ ինչքան իրար հավատարում են, այնքան շատ են վստահում իրար, վստահությունը շատ է, եթե ամփոփեմ իմ ասացները, երևի կառանձնացնեմ որպես ամենակարևոր հատված, դա ինքնաճանաչողությունն է, շատ կարևոր բան է, ինքնաճանաչողությունը, մի ալարեք, փորձեք ձեզ ճանաչել, ձեր թերությունները տեսեք, թերություն տեսնելը միայն պլյուս է,
ինչու, որովհետև այն մարդիկ, ովքեր միշտ արդ փորձում են իրանց ճիշտ հանեն, միշտ փորձում են սենց, որ իրանք սխալ չեն, վայ չէ, ես չեմ արել, հերքում են ամեն ինչ, այդ մարդիկ միշտ չեն զարգանում, մնում են լճացած նույն վիճակում, առաջ չեն գնում երբեք, ու չեն իմաստանում, այսինքն մնում են նույն խելքի, եթե տոկոպիտ չհնչի, մնում են նույն, ոնց որ կար, նենց են կար, ոչինչ դատարիքը իրանց վրա չի ազդում, մնում են նույն ձևի, ու ինքնազբաղվ եք ինքնաճանաչողությամբ, ու երկրորդ շատ կարևոր բան, որ ուզում եմ առանձնացնեմ, ամփոփեմ, եթե մարդը ձեզ, մինչև ամուսնալու մասին է խոսքը, եթե մարդը ձեզ չի ընդունում բոլոր ձեր թերությունները, փորձում է ձեզ փոխել, փորձում է ձեզ սպասարկել իր ցանկացածի պես, կամ մի, այդ մարդը ուրեմն ձեր մարդը չի, ուրեմն ինքը ձեզ չի սիրում, չի կարա, մարդը եթե սիրում այդ սեր ասվածը, դա անբացատրելի բան է, դու ուղղակի մարդը սիրում ես, այդպիսին ինչպիսին մարդը կա, վերջ, ես իմ փորձով եմ ասում, անձնական, որովհետև ես միջև Աննային հանդիպելը շփվել եմ, ունեցել եմ ընկերուհիներ ու շատ լավ մարդիկ միջայլոց ու ես միշտ փորձում եմ փոխել, ես ինչը սենց, այն ինչը նենց, այն ինչը նենց, ես ինչը դուրս չի գալի, ես հագուստը, ես ոճը, ես ինչ, այն ինչ, իսկ եթե ես հանդիպեցի Աննային, երբ որ Աննան ուզում ինչ-որ բան փոխի, ասում չէ, դու մնանես, ոնց որ կաս, դու տենց ես լավը, այսինքն երբ որ մարդու լինի առավելություն, լինի թերություն, բայց քո համար դա առավելության, դա շատ կարևոր բանալի է, երևի այսքանը, բախտում եմ բոլորդ, որպես անեք ճիշտ ընտրություն, լինեք եղջանի, կյանքում ու հաջողակ, և ամենայն բարիք եմ մաղթում, հաջողություն։